Բարի օր ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Փառք Աստծո, իմ մոտ ամեն ինչ նորմալ, արևը շողում է, իսկ դա Հոլանդիայում հրաշք մի հատ բան է, երբ որ արևը շողում է, դուրսը ջերմաստիճանը 4 աստիճան պլյուսի վրա եւ արևոտ ողջունելի եղանակ, բոլորը ուրախ են, համենայն դեպս ես շատ ուրախ եւ զվարթ եւ աշխատանքի հիմա պետք է մի հատ տեղ գնամ, ճանապարհին ժամանակ կա, իրար հետ մի փոքր շփվենք։ Շփվելը ասելով հանդերձ մեքենայի ղեկին եմ չեմ կարող կարդամ արձագանքեմ, բայց թեմաներ կա, որի մասին ուզում եմ խոսամ։ Ուրեմն բերեք սկսենք միանգամից այն նորությունից, որ այսօր առավոտյան ձերբակալեցին Գառնիկ Իսագուլյանին։ Գառնիկ Իսագուլյանը այն անձնավորությունն է, նրանք ովքեր չեն ճանաչում կամ չեն հիշում, չնայած ինչ չհիշելու բան է, ամեն օր չնդիմության այդ հեռուստաալիքի եթերում էր։ Ուրեմն Գառնիկը այն անձնավորությունն է, որ պատերազմի օրերից սկսած, վերջացած, դրանից հետո քլնգում էր Փաշինյանին, տարբեր կեղծ տեղեկություններ էր տարածում, Անժելայի Թալանչի դատավորի ՍԴ-ի քվոր այդ տաղավարում միշտ նստած տարածում էր անհետ նորություններ, իր ասելով նորություններ եւ առանց փաստերի բաներ։ Վերջին հաշվով բոլորը սպասում էին, որ դատական գործալինելու նրա վրա եւ վերջնականապես դատվելու է նա, որովհետեւ այդքան ափր ծփր խոսալու հետևանքը միայն եւ միայն պետք է լինի դատապարտելը, դատական իհարկե դատապարտելը եւ պետք է նրա պատիժը կրի։ Ուղղակի սա այդ ամենը անում էր այն մտքով, որ ինչ չեն դատելու, որովհետեւ Նիկոլը հեռանալու է, հեռացնելու են կամ ասեն գլուխ ուտելու են եւ այլն, ասեմ կասնի կգնա, հələ մի հատ հերոսի կոչում կտանք, ասեն հայրենիքի համար պայքարեց։ Չստացվեց, Նիկոլը մնաց, հայ ազգը հաղթեց, ժողովուրդը ավելի ճիշտ հաղթեց եւ Գառնիկ Իսագուլյանը մնաց Անժիկի տաղավարների հույսին, ընել դա էլ չի օգնում, որովհետեւ դատը արդեն կազմվել է մատնության, ֆալշ մատնության, ասենց ասեմ, կեղծ մատնության հիման վրա, որի դիմաց եթե ապացուցվի նա, որ այդպես բան արել է եւ ապացույցները դժվար չեն, ասենք եթերները կան, նա մաքսիմալ 5 տարով կազատազրկվի։ Մենք իհարկե հասկանում ենք, որ ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում ու Հայաստանի Հանրապետությունը հիմա բարեկիրթ երկիր է, ասենք 5 տարին ռեալ չի լինի, բայց կարծում եմ 2-3 տարով կդատապարտվի այդ անձնավորությունը, որից պայմանական մի քանի ամիս կամ 1 տարի, բայց կնստի, սենց կնստի այդ մարդը։ Այսօր մենք տեսանք նրա ձերբակալումը եւ նկարահանումը, որ տանում էին եւ այլն։ Ուղղակի հիմա իմ կարծիքն եմ ասում, Ժորժ ջան, դուք հասկանում եք, որ զգացմունքային առումով բոլոր նրանք, ովքեր Իսագուլյանին վատ մարդ են կարծում, ուրախ եմ, որ նա ձերբակալվեց, այն որ ասում եմ սկանդալները ձեռներին եւ տարան։ Բայց Ժորժ ջան, որպես փորձեմ հիմա հարցին օբյեկտիվ նայեմ, միասին փորձենք դա անենք։ Տեսեք, Իսագուլյանը իր տանն էր, միշտ իր տան մեջ է եղել, միշտ խոսացել է ափր-ծփր այդ Անժելայի մոտ։ Մի խոսքով Իսագուլյանը միշտ իր տեղում է եղել։ Իմ իմանալով կարող է ինչ-որ ժամանակ բացակայել է կամ ինչ-որ բան, բայց այդ ձերբակալելու, ասենք, այդ ձևով, որ բռնես, ձեռները կապես տանես, իմաստը ես ինքս չեմ հասկանում։ Ասենք վստահ եմ, եթե Իսագուլյանին ասեին պարոն Իսագուլյան, Գառլիկ ջան, էլի արի ոստիկանություն, ստեղ գործ աձևավորվի, պետք է գաս ցուցմունք տալիս կամ արի ներկայացի, այդ մարդը կհլներ, կգնար, կներկայանար։ Ուրիշ ճար չունի, ինչ պետք է անի։ Ասենք գնալ, բռնել, ես չգիտեմ հիմա ոստիկանությունը կարող է ասենք այդ քայլով հանկարծակի է ուզել բերի նրան, ինչ որ խուզարկում են արել տան մեջ, ինչ որ բաներ, ապա եթե դա այդպես է, այո, իրավունք ունի եւ ճիշտ է դա։ Ես տեղյակ չեմ, դրա համար
այդ կադրերը, որ ես տեսա, դրանից միայն հետևություն անելով ասում եմ, որ սա ուղղակի շատ հեզ ձևով կարելի էր անել առանց այդ կինոների ցուցադրման այդ բռնելուն պահը բանը, որ կանչել են, ասենք այդ չգիտեմ ով է նկարում, բայց փաստացի մարդիկ են եղել, որ նկարել են, բայց վերջին հաշվով փաստը նմափաստ, որ Իսագուլյանը դատվելու է։ Սա ոչ մեկի համար չի լինի անակնկալ, որովհետև ցանկացած մարդ, որ այդ մակարդակի մանավանդ մատնություն է անում, կես մատնություն, նրանք պետք է դատվեն։ Տեսեք, նա չի գնացել, ասենք, կողի հարևանին պատմի, թե աջ կողմի հարևանին պատմի, թե ձախ կողմի հարևանը ինչեր է արել, սուտ մատնություն չի արել։ Նա խոսացել է երկրի առաջնորդի, ժողովրդի ընտրյալի եւ միջորս հետևորդները գերմեծամասնություն են հայ ազգի նրա մասին եւ այնպիսի բաներ ասեն, որ ասենք, եթե պարզվի, որ դա իրականություն է, ասենք, ոչ միայն պետքա հեռացվի առաջնորդար, պետքա նստի, սենց ասեմ, դատապարտվի։ Իսկ եթե սուտ մատնություն արել, այդ մարդը պետքա պատասխան տա իր ասածների համար, ու հիմա նա պատասխան կտա։ Բայց ինչպես ես ձեզ ասեցի, որ ասենք կարային նրան հրավիրեին այնտեղ, պետք չէր, պարտադիր չէր գնային բռնեին, դե փաստերը հետո կերևա թե ինչի համար են դա արել, պետք է եղել, պետք չի եղել, դատարանը դեռ դրա մասին կխոսա։ Ես նորից տեսա, որ այնտեղ իմ այդ պոստի տակ նորից իմ ընկերներից, հետևորդներից գրում են բռնել են, հեսա բաց կթողեն։ Ժորժ ջան, ես մի քանի անգամ այս մասը արդեն սրա մասին խոսացել եմ ու միասին վերլուծել ենք, բացատրել եմ, ասել եմ, որ բաց թողնելը այս պարագայում այլ ընտրանք չունի, հասկանում եք, մանյակի չեն բռնել, որ 20 հատ մարդ է սպանել ու պատրաստում է 21-րդին սպանի, որ այդքան բռնեն, փակեն, չթողեն, որ հանկարծ են 21-րդին չսպանի։ Այդ մարդուն բռնել են, ցուցմունքը կվերցնեն, կձևակերպեն եւ այլն, օրենքի սահմաններում 3 օրա, 2-3 օրա կպահեն ու բաց կտողեն, եթե կզգան, որ ավելի երկար պետք է պահեն, կպահեն, օրենքի սահմաններում, եթե չէ, բաց պետք է թողեն։ Եթե մարդ կա, որ ասում է, ես ուզում եմ ապրեմ բարեկեցիկ երկրում, Հայաստան նորմալ օրենքի երկրում, ու բղավում է, որ էլ բաց թողեք, փակեք, գնդակարեք, սպանեք, դուք հակասում եք ձեզ, հարգելիներս, սիրելի ընկերներ։ Ես այդ զգացմունքը հավատում եմ ու հասկանում եմ, որ ասենք վատ մարդկանց, ու դա Իսագուլյանը իսկապես վատ մարդ է։ Սրա նրա վրա շառ անելը մանավանդ ազնիվ մարդկանց, ժողովրդի ընտրյալի, դա վատություն է, ասենք, ժողովրդին է վատություն։ Հասկանում եմ, նեղված եք, բայց չի կարելի այդ նեղվածության արդյունքում հորդորել եւ դրթել եւ բրթել, որ այդ մարդուն կախաղան անեն կամ չգիտեմ ինչ անեն, դա բարեկեցիկ երկրի հեչ նման չի, որ եթե Հայաստանը այդպիսի բաներ անի։ Ու մենք ամեն ինչը եւ Փաշինյանը ամեն ինչ անում է, որ մենք բարեկեցիկ երկիր լինենք։ Որոշ բաներ կա, որ մեր դուրը չի գալի։ Ես հասկանում եմ, իմ դուրն էլ չի գալի, հասկանում եք։ Իմ դուրը չի գալի, որ այնտեղ հապր-ցուպր նստում խոսում են։ Բայց որ իմ դուրը չի գալի, դա դեռ չի նշանակում, որ պետքա, ասենք, Սոմալիայի օրենքներով շարժվենք։ Տեսեք կան այդպիսի երկրներ, ասենք Պարսկաստանն, Սաուդի Արաբիան, ասենք այդպես մարդու բռնում գլուխը կտրում են։ Ես ձեզ խորհուրդ կտամ, եթե դուք իսկապես ուզում եք ապրեք այն երկրում, որտեղ ասենք մեկը խելոք չի մնում, գլուխը կտրում են, բան, գնացեք Սաուդի Արաբիա, Պարսկաստան, դիմեք դեսպանատանը, կարող ընդունեք, գնացեք այնտեղ ապրեք։ Եթե դուք ուզում եք ապրեք բարեկեցիկ երկրում, որտեղ չեն ձեռք կտրում, գլուխ կտրում, ասենք, այդ կես մատնության համար չեն տանում տարիներով ծեծեն, փագեն, բան դա Հայաստանն է հիմա։ Հասկանում եք։ Այդ տարբերությունը մենք պետք է հասկանանք ու պետք է ընդունենք այդ էմոցիաները, զգացմունքները։ Ես նորից եմ ասում, ես ձեզ չեմ մեղադրում, Ժորժ ջան, ես էլ ունեմ դա։ Երբ որ Իսագուլյանին տանում են, ես ուրախացա։ Ասենք հասկանում եմ, վատ մարդը վերջապես բռնեցին, այդքան սպասել են։ Բայց միառժամանակ հասկանում եմ, որ նոր ասեցի, կարային այդ մարդուն կանչեին, ասեին արի ոստիկանություն, գնար ցուցմունքը տար, ասեին դե գնա դատի ժամանակ կգաս։ Ասենք իմաստ պետք է ունենա, որ մարդուն բռնում, տանում են։
իմաստով, ոչ թե դու չպետք է մարդուն բռնես տանես, որ իրան նեղացնես, որովհետև օրենքով չկա տես բան։ Կամ միլիցիայությունում, չէ՞, ոնց է, որ ինչ որ մեկը, ասենք, գողություն էր արել, միլիցիաները բռնում էին, տանում էին, ծեծում էին։ Ու մենք ասում ենք լավ են արել, ինքը գողություն է արել։ Ոչ, հարգելիներս, ոստիկանության գործը նրանում է, որ դա այդ գողին բռնի, տանի եւ օրենքով, ասենք, դատարան տանի եւ դատեն եւ այլն։ Ծեծել, խոշտանգել, անտեղի տեղը բռնել տանել, դա չկա, չի լինելու, ես ինքս իմ ուժերի չափով չեմ թույլատրելու, թեկուզ սենց եթերներով եւ այլն, որպեսզի Հայաստանում անօրինականություն լինի։ Եթե ես ուզեի անօրինականություն լիներ Հայաստանում, ես հեղափոխության կողքին չէի կանգնի։ Սերժի Քոչի ժամանակ այդպես լավ էլ կար։ Իսագուլյանը մի հատ ձենը բացեր, տանային մի հատ պրիվետ ռոբ անային, խփեին գլխային, զուգարանում սպանային, մենք էլ ուրախ հանգիստ նստենք տեղներս։ Ոչ, չկա տես բան։ Խնդրում եմ ձեզ, երբ ինչ-որ մեկին բռնում են, ձերբակալում են, մի գրեք, որ հեսա բաց են թողելու, որովհետև այո, բաց են թողելու, եթե նրա ասել եմ, որ դեպքում կարող են օրենքի սահմաններում ինչ-որ մարդուն պահեն, եթե վտանգ կա, որ ինքը փախնի երկրից, եթե վտանգ կա, որ ինքը նույն կրիմինալ արարմունքը նորից անի կամ ուրիշ ավելի ծանր կրիմինալ արարմունք անի, եթե այդ կացկացը կա հիմնական, եթե ասենք Իսագուլյանը էլի հելնելու է այդպես բան անի, կպահեն իրան։ Եվ եթե հանրությունը շոկ է տանելու իրան բաց թողնելու, այսի մի հատ ծանր բան է, տեսեք Բելգիայում, Ֆրանսիայում այդ դուտրուն, դա մի հատ մանկապեղծ էր, որ երեխաներին, տասնյակ երեխաներին բռնել էր, պատվալներում կնոջ հետ պահել էր տարիներ եւ այլն բռնեցին։ Երբ նրան ուզում էին բաց թողեն, 20 տարի անցել էր արդեն, պետք է բաց թողեն, հանրության մեջ շոկ էր։ Ժողովուրդը չէին ուզում, այդ դրա պատճառով ինչ որ երկար կարող են պահեն, կամ ասենք այդ բռնելու ժամանակ ու բաց չեն թողի, որ բաց թողեն, ժողովուրդը ասենք շոկի մեջ են, դու ոտի դուրս կգան, փողոց դուրս կգան։ Հիմա որ Իսագուլյանին բաց թողեն, ինչ որ մեկը փողոց է դուրս գալու։ Դուք որ այդպես գրում եք, որ հեսա բաց են թողել, դուք գնալու եք ցույց անեք, իհարկե ոչ։ Facebook-ում մնաց հավեսով ինչ ուզում գրում եք, լավ եք անում, բայց մենք պայքարել ենք, որ դուք ինչ ուզեք, երբ ուզեք գրեք, ասեք։ Բայց սիրելիներս միաժամանակ հասկանալա պետք, որ օրենք կա, օրենք է գործում եւ չի կարելի պահանջել պետությունից, որ օրենքով չշարժվի։ Չկա տես բան։ Ես ինքս թույլ չեմ տալու, որ Հայաստանում ինչ որ մեկը օրենքից դուրս շարժում անի։ Օրենքը ձեռ չի տալի, փոխեք օրենքը։ Սահմանադրական օրենքները շուտով կփոխվեն, արդեն հանձնաժողովի հետ հրամանը Փաշինյանը տվել է։ Ու այդ մարդը հասկանում է, մինչև այդ օրենքը չփոխվի, ինքը չի կարա օրենքից դուրս ուրիշ քայլեր անի, ինչա ժողովուրդը դա ուզում է կամ ինչա այդ իրան ավելի է ձեռ տալի։ Դες բան չկա։ Մենք պետք է հասկանանք ու ընդունենք, Ժորժ ջան, չի լինում, երկու էռնեք միտեղ չի լինում, սենց ասեմ։ Եթե մենք ընտրել ենք բարեկեցիկ կյանքը, եթե մենք ընտրել ենք Հայաստանում օրինական օրենքով կյանքը, ճիշտ է, դեռ ամենտեղ օրենքը չի աշխատում, ճիշտ է, դեռ ամենտեղ օրենքը այնպես չի գրված, որ գրված է, ճիշտ է, բոլորը չեն հետևում օրենքի տառին, բայց կամաց դեպի օրենք ենք, չէ՞ գնում։ Մի օրում չի լինում, որ գիշերը քնեք, առավոտ հելնեք, ես ինչ օրինական երկիր է դառել։ Այդպիսի բան չի լինում։ Դա process է։ Ապրեք այդ կյանքով, գնացեք այդ մաքուր կյանքով, ազնիվ օրինական կյանքով եւ կտեսնեք ձեր երեխաները, որոնք հիմա ծնվել են եւ ծնվում են, չափահաս տարիքում արդեն նորմալ կյանք են ունենալ։ Ես ես հեղափոխության առումով եւ Հայաստանի առումով, ես որ ինքս ինձ համարում եմ երիտասարդ, ես չեմ մտածում, որ ես կարող եմ Հայաստանում ինչ-որ մեծ բաներ տեսնեմ, բան անեմ, այո կտեսնեմ, բայց այն որ ասում եմ իմ ջահել տարիները անցած կլինի, բայց իմ երեխաները դա կտեսնեն, իմ թոռները կտեսնեն։ Միգուցե իմ թոռները այնքան Հայաստանը լավ լինի, իմ երեխան որ ասի գիտես ինչ կա, ես գնում եմ Հայաստան ապրեմ։ Դա իմ համար երջանկություն կլինի։ Բայց ես երբեք իմ երեխային երբեք չեմ դրթի ասեմ գնա Հայաստանում ապրի, որովհետև դու հայրենասեր ես, բայց իմանալով հանդերձ որ Հայաստանը, ասենք Սերժի եւ Քոչի Հայաստանն է։ Դա երբեք ես չեմ անի։ Բայց կուրախանամ այն ժամանակ ու կհորդորեմ, երբ լինի բարեկեցիկ Հայաստան ու իմ երեխան գնա այնտեղ ապրի, ես հպարտ կլինեմ։ Բոլորին կզանգեմ, կասեմ, եթերել կանեմ, հպարտ կհայտարանեմ, որ երեխաս գնաց Հայաստան ապրել։
հասկանում եք։ Դե ուրեմն բերեք անցնենք ի գործ, ամեն մեկս մեր չափով բաղադրիչը տրամադրենք այդ օրինական Հայաստանին, խախտումներ չանենք, խախտումների կոչեր չանենք, ոստիկանությանը կոչ չանենք, որ Իսագուլյանին ծեծեք։ Տեսա գրածեր հեսա տանեն, հույսով եմ կծեծեն Իսագուլյանին, բայց ինչի պետք է ոստիկանությունը Իսագուլյանին ծեծի։ Իսագուլյանը ով է, որ իրան միա ծեծեն, էդի մեկ, երկրորդը ոստիկանությունը ով է, որ ինչ-որ մեկին ծեծի։ Ոստիկանությունը ծառայում է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Ոստիկանը ծառայում է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Այդ ծառայության մեջ ծեծելը չի մտնում։ Մտնում է ձերբակալել, մտնում է օրենքի համապատասխան ցանկացած բան, ինչ որ օրենքում կա։ Եվ այն ոստիկանները, ովքեր օրենքով են շարժում, ես սիրում հարգում եմ նրանց։ Դրանից վեր բան չկա, օրենքի պաշտպանները, քաղաքացու պաշտպանը եւ այլն եւ այլն։ Բայց այն ոստիկանները, ովքեր օրենքը խախտում են, դրանից վատ բան էլ չկա։ Օրենքի պաշտպանը, որը օրենախախտա, դա ասենք ասած են փողոցի տղաները բանա, մենթա դա, այն ոնց են ասում։ Մի հատ ռուսերն էլ բառ ունեն, չէ՞, որ ասում են մուսոր։ Զիբիլ էլի այդ աղբ։ Ոստիկանի վատը դա աղբ է, իսկ լավը դա արդեն ոնց որ համարյա մի հատ սուրբ մարդ է, օրենքի պաշտպան մարդ, հայ ազգի ներկայացուցիչների պաշտպան։ Դրա համար խնդրում եմ կոչեր մի արեք, որ տարեք ծեծեք, սպանեք կամ ինչի չթողեք, բաց չթողեք եւ այլն եւ այլն։ Սիրենք, հարգենք իրար, էդի մտովի հոգեկան եւ ասենք այս մեր տիրույթում որտեղ ապրում ենք, օրենքով շարժվենք։ Ոչ թե չգրված օրենքներով, այլ գրված օրենքներով։ Ինչ որ օրենք ձեռ չի տալիս, օրենքը ծառ չի կամ պատ չի, որ չկարողանաս շարժես, օրենքը փոխում ենք։ Անում ենք օրենքի սահմաններում եւ անում են պատկան մարմինները։ Եվ այդ պատկան մարմինները հիմա անում են դա։ Չի եղել Սերժի Ռոբի ժամանակ, կա հիմա։ Փառք Աստծո, 1000 փառք։ Դա էլ այտենց, Ժորժ ջան։ Այս հների թեման բերեք մի փոքր հիմա շարունակենք, որովհետև ընկերներս ինձ գրում են ու ուղարկում են պոստեր տարբեր հների եւ ասում են, որ հները չեն հանգստանում։ Մալենան հաղթեց, Հայաստանը հաղթեց, հները վատացել են եւ չեն հանգստանում։ Այսօր արդեն երկրորդ, երրորդ օրն է իրար հետևից գրառումներ եւ իրանք վատ են զգում։ Իմ պատասխանը իմ ընկերներին հետևյալն էր, լավ են անում այն առումով, որ հները պիտի միշտ իրանց վատը զգան, պետք է հանգիստ չունենան, պիտի միշտ անհանգիստ լնեն, իմ կարծիքն է դա, որովհետև նրանք հին են, Հայաստանը թալանել են, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն թալանել են, ու իրանք պիտի իրանց լավ չզգան, անհանգիստ պետք է զգան, իսկ եթե մտնում են համացանց ու ափր-ցփր գրում են անհանգիստ, դա ես ողջունում եմ, արդեն իսկ ողջունում եմ, որովհետև չնդիմությունը հունիսի 20-ից հետո որպես միավոր գոյություն չունի, ունեն չնդիմություններ, գոյություն ունեն հների մնացորդներ, ասենք որոնք պայքար են դեռ տալի իրենց թալանի համար եւ այլն, որը բնական է, ցանկացած Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար դրական բան նրանց անհանգստացնելու է դա։ Դա բնական process է, որին ես արդեն ոչ միայն համոզվել եմ, որ դա այդպես է, ես ընդունել եմ արդեն, որ այդպես է, ու ասենք ես ինքս բացի նրանից, որ հանգիստ եմ, ես ուրախանում եմ եւ նրանք, ասենք, վատանում են։ Ինչի, որովհետեւ ասենք իրանք իրանց 20-25 տարի լավ են զգացել, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրան վատ է զգացել, ես ինքս ինձ վատ եմ զգացել, երբ իրանք իրենց լավ են զգացել, երբ իմ ժողովրդին ծեծում էին, երբ իմ ժողովրդին թալանում էին, երբ անտերություն էին ստեղծել Հայաստանում, ես ինձ վատ եմ զգում, իրանք իրենց լավ էին զգում։ Բա հիմա իրանք իրենց որ վատ են զգում, ես ինձ լավ եմ զգում։ Բնական բան է, կշերքն է։ Հենց որ հարգելի ընկերներ ջան, հարազատներ, բարեկամներ, դուք երբ որ տեսնում եք, որ հները նեղվում են կամ անհանգիստ են, խնդրում եմ, մի բաժակ գինիա, հայկական կոնյակա, բանա, խմեք ու նշեք դա, որ նրանք անհանգիստ են։ Նրանք անհանգիստ էլ պետք է մնան։ Հիմա ճաղերի դուրս
շուտով ճաղերից ներսում, թալանն էլ հետ է գալու։ Նենց որ դուք հանկարծ ինքներդ չնեղվեք, որ մտնում են այնտեղ ինչ-որ բան են գրում Մալենայի մասին։ Մեր հրաշք աղջիկը, որը հաղթեց եւ ազգի հոգեբանությունը բարձրացրեց, հասկանում եք, մի ամբողջ ազգ 9.900.000 հոգու, այն 100,000 հներին չեմ հաշվում, հոգեբանական վիճակը բարձրացրեց այդ աղջիկը։ Այդ աղջնակի մասին մենք դեռ շատ բաներ ենք լսելու ապագայում։ Նա հələ այնքան բաներ ունի անելու իր կյանքում, որ բարձրանա անձնական եւ հայ ժողովրդի։ Իսկ այս եվրատեսիլի առումով դուք սենց նայեք հարցին։ Մենք, ասենք եվրատեսիլ, Հայաստան, հաղթանակ, հները եվրա չտեսիլ, թույն, ասենք այդ ասոցիացիան պետք է արվի։ Ամեն անգամ երբ եվրատեսիլ է լինում, նրանք իրենց պետք է վատը զգան։ Հետո սենց մի հատ բան, Ժողովուրդ ջան, տեսեք, ես գրառում էի արել, որ եվրատեսիլը, թեկուզ երեխաները ցուցադրեց, որ մենք էլի միասնական ենք։ Ու դա իսկապես այդպես է։ Հայ ազգի մեջ գոյություն ունի մի հատ գեր մեծամասնություն, ովքեր վարչապետի կողքին են, եթե վարչապետի կողքին չեն, նոր են, նորերը։ Նո, այնտեղ Արամ Սարգսյան, այնտեղ մարդկա թեկուզ, սենց ասեմ, թեկուզ այդ ծռերից, բաներից մարդկա, որ ասենք ուրախ է, երբ հայ ժողովրդի ինչ-որ լավ բան է լինում։ Բայց հները Սերժիկը, Ռոբիկը, այնտեղ թեկուզ այդ Լևոն, Մևոն են, սնայպեր Լևոնը լավ ճանաչում եք։ Դրանց մեջ դրանք չեն ուզում, որ ուղղակի Հայաստանի համար ինչ-որ լավ բան լինի։ Կապ չունի, ցանկացած մրցույթ լինի, ինչ լինի, Հայաստանը, որ հաղթի, նրանք իրենց վատ են զգում։ Եվ ուրեմն, այս մարդիկ, այդ եվրատեսիլի առումով ուշադրություն դարձրեք ստեղ, մի հատ ինչ եմ ասում, կամ չեն ձեն տվել Հայաստանին, որովհետև նրանք չէին ուզում, արդեն տեսանք, չէին ուզում, որ Հայաստանը հաղթի, կամ ձեն են տվել Հայաստանի հակառակորդին։ Այսինքն այս պարագայում կամ Ֆրանսիային, համար երկրորդ, կամ Պոլշային, համար երրորդ, կամ չեմ, ես իսկապես ասում եմ, ես հավատում եմ, որ Հայաստանում կան չնդիմությունից, ովքեր ձեն են տվել Ադրբեջանին։ Քոչվորներին ես ձեզ վստահեցնում եմ։ Ու ինչի համար են դա արել, որ Ադրբեջանը առաջ ընկնի, Հայաստանը հետ ընկնի ու քլնգեն Նիկոլին։ Ու քլնգեն այդ աղջկան, այդ երիտասարդ աղջկան, որ ասեն լավ չերկեց, շորերը վատներ, նիկոլական էր, չգիտեմ ինչ էր։ Դե հիմա գիտեք, ցանկացած մարդ Հայաստանի համար եթե ինչ-որ լավ բան է անում կամ ինչ-որ բան, ասում են նիկոլական է։ Ոստիկանը ասենք ինչ-որ իր գործանում ասում են դու աշխատում ես Նիկոլի համար, դու նիկոլական ես։ Չեն ասում դու ոստիկան ես, ասենք աշխատում ես Հայաստանի Հանրապետության կամ ասում են դու նիկոլական ես։ Որովհետեւ եթե իրան դեմ չես, ուրեմն դու նիկոլական ես։ Սա է հոգեբանությունը։ Ուրեմն տեսեք, ձեն չեն տվել Հայաստանին, առավել եւս ձեն են տվել հակառակորդներին, հնարավոր է քոչվորներին, ու այդքանից հետո մենք մի հատ գեր մեծամասնությամբ հաղթել ենք։ Հաղթեցինք գեր մեծամասնությամբ։ Դա ինչ է նշանակում։ Սա նորից այն փաստն է, որ ես միշտ ասում եմ, Ժորժ ջան, հայ ազգը մոտավորապես ունի 10 միլիոն ներկայացուցիչ։ 10 միլիոնից 100,000-ը թալանչի են։ Հա, հստակ եմ ձեզ ասում։ Բնավորությամբ, հոգեբանությամբ։ Ու այդ 100,000-ը Ղարաբաղսկի կլանի գլխավորությամբ ղեկավարել են մնացած 9.900.000-ին աշխարհով մեկ։ Հիմա մենք այդ ուժը, այդ 9.900.000-ի տեսնում ենք, գեր մեծամասնություն հաղթեցինք։ Իսկ այն 100,000-ը թեկուզ ձեն չտվեց կամ դեմ ձեն տվեց, ոչ մի բան չի փոխում։ Այդ դրա համար ես ասում եմ, նրանք չկան, չնդիմությունը գոյություն չունի, նրանք արդեն սատկած են։ Փորձում են Ռուսաստանից ռեանիմացիա անել ինչ-որ 5-րդ Շարասյան ներկայացուցիչները, Յան ազգանունով հիմնականում, ցավոք սրտի, բայց չի աշխատելու։ Որովհետև այդ 100,000-ը, երբ ստրկացրել էր այդ 9.900.000-ին, այդ ձեն միանեք թուրքը կգա, Արցախը կկորցնենք, չգիտեմ, այդ բաներով, խափելով, բանով պահեց այդպես, սպանելով, բանանելով, թալանելով, բայց հիմա ժողովուրդը արդեն զարթնել է։
Ժողովուրդը հիմա ունի Նիկոլ Փաշինյան, Նիկոլ անկոտրելի։ Ժողովրդի դեմ էլ չես առնի։ Այդ 100,000-ը դաշտակներ, անպատիվներ, հայասպաններ, 100,000 դրանից ավել չի։ Այդ 100,000-ի մեջ էլ մի մասը մտնում է, որ ասենք չի հասկանում, ասում է հող են կորցրել, ասենք գլուխը տենց է մտել, առավոտից գիշեր 5-րդ ալիքը նայում։ Ու այդ 100,000-ի մեջ մի գեր մեծամասնություն կա, ասում է եկեք միացեք մեզ, ժողովուրդ, բերեք փրկենք։ Ժողովուրդը այնտեղ է արդեն, գեր մեծամասնությունը այնտեղ է, հայ ազգը սենց միասնական երբեք չի եղել, ես չեմ տեսել իմ կյանքում։ 90-ականներին միասնական էինք, որովհետև Սովետը փլուզվեց, բա ինչ պետք է լինեինք։ Որ ասում է ուզած չուզած էինք միասնական, բայց հիմա մենք միասնական ենք։ Եթե միանալու բան կա, դուք պետք է հնությունը թարգեք, գաք միանաք ժողովրդին։ Իսկ ժողովրդին միանալը չենք ասում եկեք Նիկոլ պաշտեք։ Ով ուզում է Նիկոլին սիրի, թող սիրի, ով չի ուզում թող սիրի։ Եկեք միացեք ժողովրդին, մի քլնգեք ժողովրդին, մի քլնգեք Եվրատեսիլ երկող 14-13-14 տարեկան աղջկան։ Գոնե խրախուսեք, լավ բաներ ասեք, սիրեք, հարգեք, վատ բաներ եք գրում։ Ժողովուրդը չի ընդունելու դա, ու չի ընդունում։ Իսկ մեր երկչուհուն, նրա մամային էլ, նրա ընտանիքին էլ, բոլորին էլ սիրում հարգում ենք։ Ու շարունակելու ենք այս ձևը։ Ով որ Հայաստանի համար լավ է, հայի համար լավ է, մանավանդ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար լավ է, ես սիրելու հարգելու եմ այդ անձնավորությանը։ Իսկ ով որ դեմ է, ես դա ասել եմ։ Թուրքը իմ թշնամին չի, մոնգոլը իմ թշնամին չի, Հայաստանի հայի, հացին, ջրին կպնողը, բախտին քարկցողը իմ թշնամին է։ Ազգությունը կապ չունի։ Լինի թուրք, լինի վրացի, լինի թուրքանման հայ։ Ժորժ ջան, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ, խնդրում եմ, մնացեք առողջ, ուշադիր եղեք, ինքներդ ձեզ, ձեր շրջապատին, կորոնան ցավոք սրտի դեռ այստեղ է մոլորակի վրա, դեռ գոյություն ունի։ Նրանք ովքեր տարիքով են, նրանք ովքեր հիվանդ են ձեր շրջապատում, խնդրում եմ ուշադիր եղեք նրանց, սնունդի առումով թող լավ սնվեն, եթե ինչ-որ հիվանդություն է, ինչ-որ հազ կա, բան կա, մի գնացեք մոտիկ, մի գրկեք, ասենք պահեք եք 1.5-2 մետրը, թող որ չհիվանդանան, ժողովուրդը թող առողջ լինեն, որ ասում է Աստծո կամքը կա, այդպես է, որ ասում է Աստված կուզի կապրենք, չուզի չենք ապրի, այո, բայց Աստված խելք է տվել, եւ Աստված եռանդ է տվել, եւ ասել է գնացեք եւ ապրեք։ Աստված չի ասել գնացեք 9-րդ հարգից թռեք, ես ձեզ կպահեմ, հասկանում եք։ Դրա համար մի քիչ ուշադիր եղեք իրար, սիրեք սիրենք հարգենք իրար։ Իսկ այս մասով բազմիցս ասել եմ, հիմա մի անգամ էլ ասեմ, եթե ես ինչ-որ մեկի անձամբ կամ ինչ-որ խմբի նեղացնում եմ կամ ինչ-որ բան եմ ասում, ես վստահ եմ, որ միտումնավոր չեմ անում։ Հներին չի վերաբերում, նրանք արժանի են դրան, բայց ուրիշ բոլորին հազար ներողությունին, Ժորժ ջան, իմ մտադրություն ես չունեմ, որ ձեզ ինչ-որ վատ բան ասեմ, եւ եթե ինչ-որ նեղացրել եմ, թեկուզ ոչ միտումնավոր, հազար ներողություն։ Ես սիրում հարգում եմ ձեզ, Ժորժ ջան, մնացեք բարով, Աստված ձեր հետ։